իսկ մեր իշխանությունները հանրապետության նախագահը ինչ է չի խոսել այն պահանջների մասին, որը հակա ասում է։ Ուրեմն ինչ խոսք ընդդիմության, նաև հանրահավաքների եւ ընդդիմադիր ուժերի բոլոր այդ թևերի ասածները չի կարող իշխանությունները հաշվի չառնել, որովհետեւ մեր ժողովրդի մի հատվածը ներկայացնող ուժեր են։ Բայց այդ պահանջները բավարարել 100%-ով, որ գնար երկխոսության, ասվել է հանրապետության նախագահի կողմից, մեր քաղաքական գործիչների կողմից, որ պահանջները իհարկե պիտի լսել, պիտի հաշվի առնել, բայց ոչ կատարել, որպեսի, այսինքն դա արդեն վերջնագրի տեսքով, որը ոչ թե այն մամուլում գրում են, որ անում են, բայց չեն ընդունում, անում են, բայց ներկայացնում են ուրիշ ձևով, այդպես չի։ Հիմա հաշվի առնվում է նույնիսկ այն պահանջը, որը չի կատարվելու, բայց կա իշխանությունների գործողությունների մի հատ շրջանակ, որը դա արվում է։ Սա ժամանակի խնդիր է։ Այդ այն պահանջները, երեք պահանջները, որոնք դրվել էին ՀԱԿ-ի կողմից, այդ երեք պահանջներն էլ մեր իշխանություններում հանրապետական կուսակցությունում քննարկվել են։ Այո, պիտի բանտարկյալները ազատ արձակվեն եւ մի մտածեք, որ բոլորը այնտեղ մտածում են, որ ինչքան շատ նստեն այդքան իշխանություններին, չգիտեմ ինչ որ բան ա տալի։ Հատկապես այն մարդիկ, ովքեր այս երկրի համար ինչ-որ ներդրում ունեն, կյանք են տվել, ոչ մեկիս է դա, չգիտեմ, հաճելի չի, ճանապարհ են կանցել այդ մարդկանց հետ, ուրեմն այդ խնդիրը դրված ա եղել։ Դա արդեն քաղաքական տեխնոլոգիաների եւ ժամանակի խնդիր ա, թե երբ պիտի լուծվի։ Եվ մյուսը նաեւ մյուս բաժնը, այսինքն այդ խնդիրները եղել են իշխանությունների սեղանին։ Եվ համարել, որ դա պահանջներ ենք մեր կատարում, դա ճիշտ չի։ Պահանջները հաշվի են առնվում եւ արտաքին միջազգային հանրության եւ ընդդիմադիր ուժերի եւ նաեւ մեր իշխանական դերի բոլոր պահանջները, կարծիքները, առաջարկությունները հաշվի են առնում եւ իշխանությունները կատարում են գործողությունները։